Քաղաքի ամենաինտելեկտուալ վայրում ընթերցասերների համար նոր անկյուն է բացվել։ Ազգային գրադարանի գրքափոխանակության անկյունում կարելի է միաժամանակ համալրել սեփական և ազգային գրադարանները։ Ընթերցողները կարող են այստեղ տեղում գալ, ծանոթանալ մեր գրքափոխանակության ֆոնդի գրքերին, ընտրել իրենց գիրքը, փոխարենը Հայաստանի ազգային գրադարանին առաջարկել այն գրքերը, որոնք որ մենք չունենք կամ ունենք երկու ական օրինակ։ Ազգային գրադարանում գրքափոխանակության համար նախատեսված տասնյակ հազարավոր գրքեր կան, դրանց մի մասը վաճառքում այլևս չեք գտնի։ Հայերեն և օտար լեզուներով մասնագիտական և գեղարվեստական գրականությունից մինչև մատենագիտական հրատարակություններ։ Ստեղծվել է նաև գրքափոխանակության հանձնաժողով։ Փոխանակման համար առաջարկված բոլոր գրքերը ուրեմն քննարկվում են այդ հանձնաժողովում, և համապատասխան որոշումներ են կայացվում։ Փոխանակել այդ գիրքը, թե ոչ, համարժեք գիրք են մեզ առաջարկել, թե ոչ։ Լեզվի կոմիտեի նախագահը ծրագրի առաջին մասնակիցներից է, Դավիթ Գյուրջինյանը նկատում է, նախաձեռնությունը կարևոր է, որովհետև նկուղներում մնացած հազարավոր գրքեր շրջանառության մեջ կմտնեն։ Ես այստեղ մի գիրք տեսա, Մեսրոպ Արքեպիսկոպոս Աստճյանն է պատրաստել, դիվանը Մեսրոպ Թաղիադյանի, որ իմ գրադարանում չկա, ինքս գրքեր եմ բերել, պիտի առաջարկեմ փոխանակել, և իմ գրադարանը կհամալրվի մեկ գրքով, ազգային գրադարանը մեկից ավելի։ Ազգային գրադարանում վստահ են, նոր բացված անկյունը կդառնա ընթերցասերների սիրելի վայրերից, իսկ գրքափոխանակության ֆոնդի հազվագյուտ գրքերը կհարստացնեն մարդկանց անձնական գրադարանները։ Նանե Մանուկյան, Վանավակյան, ժամը լրատվական։